Մազայն եթում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը, ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Այսօր մաս կենտրոն վանաձորում է եղել Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Օսիպյանը նախ հանդիպել է քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, հետո նաև իր ղեկավարած ուժային կառույցի մարզային ստորաբաժանման ներկայացուցիչների հետ։ Հանդես է եկել մի շարք հանձնարականներով։ Լրագրողների համար հանդիպումները փակ են եղել։ Այդուհանդերձ հանդիպումների ավարտից հետո մոլորակի լրագրողին հաջողվել է խոսել Օսիպյանի հետ մաս կատարած այցի մանրամասների շուրջ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը Վանաձորում հանդիպել է ազգային ժողովի արտահերտ ընտրություններին Լոռու մարզում ռեյտինգային ընտրակարգով առաջադրված պատգամավորության թեկնածուներին և կուսակցությունների նախընտրական շտաբների ղեկավարների հետ։ Օսիպյանը նախընտրական շրջանում ոստիկանության իրականացրած կանխարգելիչ միջոցառումները մանրամասն ներկայացնելուց հետո հույս է հայտնել, որ ազատ ու թափանցիկ ընտրություններ ունենալով մտահոգված են նաև թեկնածուներն ու նախընտրական շտաբների ղեկավարները։ Այս առումով կարևորվել է նաև նրանց և ոստիկանության ծառայողների ակտիվ համագործակցությունը, ինչի արդյունքում ևս կբացառվեն ընտրախախտումները։ Մեր օրյա ոստիկանությունը որդեգրել է կանխարգելելու քաղաքականություն, ընդգծել է Վալերի Օսիպյանը։ Այս մասին տեղեկանում ենք ոստիկանության պաշտոնական էջից։ Ոստիկանապետը հանդիպում է ունեցել նաև ոստիկանության մարզային վարչության անձնակազմի հետ։ Հանդիպումը լրագրողների համար փակ էր։ Հարցազրույց տրամադրելու համաձայնությունից հետո Օսիպյանն անդրադարձավ նաև նրան, որ ոստիկանները ցուցումներ են ստացել լրագրողների աշխատանքի հետ կապված։ Ես դիմեցի իմ գործընկերներին, որպեսզի նաև ևս մեկ անգամ վստահեմ, որ իրենք տիրապետում են, բայց ևս մեկ անգամ, որ ձեր նկատմամբ ի լավ ուշադիր լինեն, անտեղին չգիտակցելը որևէ մեկը չփորձի սահմանափակել ձեր օրինական գործունեությունը և հակառակը աջակցեն ձեզ, որևէ դուք Վալերի Օսիպյանը պատասխանեց լրագրողների հարցերին հանդիպման նպատակից մինչև անելիքներ։ Մենք կարող ենք այդ չնախաձեռնեինք այս նախադեպ չունեցող այս հանդիպումները, բայց հանդիպները բացառապես կրում են զուտ մեր կողմից կազմակերպել այն առումով, որ խնդրել ենք քաղաքացիներին, ես ինքս խնդրել եմ այդ ընտրողներին և քաղաքական ուժեր դաշինքների, որպեսի աջակցեն մեզ, ընդամենը խնդրելով պայմանորված է եղել, քանի որ խոսակցություններ կան, որ կարող ընտրակաշարակներ լինեն, ընտրակերտիկներ լինեն և այլ, ավելնոր չհամարեցինք, որպեսի նրանք տեղեկացված լինելով ահազանգեն մեզ, որ մենք ամիջապես արձագանք ենք։ Ճիշտ է, ոստիկանությունը տիրապետում է, մենք գիտենք ով կարող է դա զբաղվել, ովքեր են նախկինում զբաղվել, մենք պահում ենք այդ ամեն ուշադրության կենտրոնում, բայց ավելնոր չենք համարել նաև ևս մեկ անգամ համագործակցել, որովհետև համագործակցելով կարծում եմ էլ ավելի մեկ դրական արդյունք ունենանք և ոստիկանության գործառույթներից մեկը ամենակարևոր դա այն է, որ կանխարգելել պրոֆիլակտիկա, որը մենք դրանովից փորձում ենք հենց կանխարգելել, որ նմանատիպ երևույթներ չարձանագրվեն։ Նաև ասեմ ձեզ, որ իմ առաջի այց եղել Արագածոտը և Շիրակի մարզային վարչական տարածքներ, այնուհետև մեր ոստիկանության հետ հանդիպումները, որոշ քաղաքական ուժեր փորձել են այդ ամենը քաղաքականացնել, վստահեցնում եմ ձեզ, մենք ոչ երեք, ոչ այսօր, ոչ էլ վաղը զբաղվել են քաղաքականությունով, մենք ապա քաղաքականացված կառույց են, հանդիպումը, եթե քաղաքական կուսակցությունների և դաշինքների հետ զուտ խնդրանքի ձևով էր, որպեսզի մենք համագործակցենք, իսկ ոստիկանների հետ այնտեղ արդեն մոտեցումը ուրիշ է։ Արդյոք մարզում կիրառվում է վարչական ռեսուրս և որքանով են իրականությանը համապատասխան համացանցում տեղ գտած տարաբնույթ տեղեկատվությունները ու ավելին գյուղապետարանում հանդիպումներն արդյոք դիտարկվում են վարչական լծակի օգտագործում։ Օսիպյանը հավաստիացրեց, որ ոստիկանությունը տիրապետում է իրավիճակին։ Մենք կաշկանդված չենք որևէ մեկի նկատմամբ, մեր համար կարևոր չի, թե ինքը որ կուսակցության պատկանելություն ունի, նրա գրպանի ֆինանսական կարողությունը, թե նա փողոցային, թե տան հեղինակությունա, թե փողոցի հեղինակությունա, մեր համար միևնույն է, ով ուզում է լինի։ Հայաստանի Հանրապետության վարչապետը իմ առջև, ոստիկանության առջև խնդիր է դրել և այդ խնդիրը մենք պետք է լուծենք, ապահովենք օրենքի հավասար լինելուն բոլոր կուսակցությունների, բոլոր թեկնածությունների համար, որպեսզի մեր քաղաքացիները այդ օրը
գնան ընտրության եւ արտահայտեն իրենց քաղաքացիական պարտքը եւ առավել ես անթույլատրել եմ համարում այդ բարձրաձայնվում են հա կրիմինալ այդ գաղափարը տեղ չունի մեր հասարակության մեջ կրիմինալը տեղ չունի եթե այդպիսիները կան նրանք այդ օրը ուղղակի կարող են իրենց պարտքը քաղաքացիական գնալ ոչ ավել ոչ պակաս մասնակցեն ընտրության եւ վերադառնան իրենց տուն եթե որը մեկը կփորձի զբաղվի այլ բաներով կարժանա ամենախիստ մոտեցմանը այստեղ մենք հանդուրժող չենք լինելու եւ ներողամիտ չենք լինելու գիտեք, եթե տարածքը չկա հանդիպելու գյուղապետարանում նախատեսված հանդիպումը, ես դրա մասով որևէ բան չեմ տեսնում, բայց մենք պատրաստական ենք արձագանքել ցանկացած ահազանգին, որը կրում է եւ ցանկացած ահազանգ ուսումնասիրվի, եթե լինեն անկամ մի փոքր վարչական ռեսուրսների չարաշահում, կապ չունի դա կլինի քաղաքացական պայմանագրից, հա, կամ իմ քայլ դաշինքի միևնույնն է կենթարկվեն պատասխանատվության։ Օրենքի առջև բոլոր հավասար։ Շնորհակալություն։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը շարունակում է հանդիպել իր ընտրողների հետ, խոսել իրենց նախատեսած անելիքներից և պարզել, թե ինչու են նրանք ցանկանում մասնակցել արտահերթ խորհրդարանական ընտրություններին։ Լուսավոր Հայաստանի Քարոզ Արշավի մասին։ Հարավից հյուսիս լուսավորելով Քարոզ Արշավի 6-րդ օրը Լուսավոր Հայաստան կուսակցությունը հարազատ լոռիում էր, կիսվելու Լուսավոր Հայաստանի իրենց տեսլականներով։ Մարզում առաջադրված վարկանիշային տեխնազումները շարք կազմած ժողովրդի ազատ քվեի ու ճիշտ ընտրության մասին են խոսում, նաև փոփոխություններն իրենց տրամաբանական վաղճանին հասցնելու կարևորության։ Բոլոր ոլորտներն իրենց ուշադրության կենտրոնում են եղել և լինելու են։ Վանաձորի ավականու անդամ Լուսավոր Հայաստան կուսակցության վարկանիշայինով մարզում առաջադրված Արմեն Եղիազարյանն է ասում. Մեր կողմից երբեք չի ամբեսվել ոչ բնակչի ցանկություն դիմում, մեր ավականու խմբակցությունը երբեք չի ամբեսել այդ դիմումները, մեր կողմից բարձրաձայնվել են թե մանկապարտեզների խնդիրները, թե սպորտդպրոցների ապահովիտաշինությունները, ասֆալտապատման անորակ վիճակը, այդ ամենը մեր կողմից վերահսկվել և բարձրաձայնվել է, և մենք ցույց ենք տվել, որ մենք ի վիճակի ենք և միշտ մեր ժողովրդի կողքին ենք։ Ես գտնում եմ, որ մեր թիմը այն ուժն է, որ կարող է այսօր անարչար լինել և կառուցել այդ մեր պատկերացրած Լուսավոր Հայաստանը։ Վանաձորի ավականու Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության ղեկավար մյուս վարկանիշային Քրիստ Մարուկյանն է շարունակում. 2012-ին Էդմոն Մարուկյանը միայնակ ապացուցեց, որ մի ծաղկով գարուն կգա։ Այսօր մենք մեր թիմով ասում ենք նույնը և ակնկալում արդար քվե։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը բավականին լուրջ դերակատարում ունի այսօր երկրի քաղաքական նոր դաշտը կառուցելու գործում և այն թիմ, որ հավաքվել է, դուք բոլորը շատ լավ ծանոթ եք ու բոլորից ջեր ոգևորությամբ և բոլորիդ աջակցությամբ է, որ մենք կարողանալու ենք նոր ձևավորվող ազգային ժողովում ունենալ ծանրակշիռ ներկայություն և այդ ծանրակշիռ ներկայությունով առաջտանենք այն օրակարգը, ինչի համար մենք սկսել ենք մեր քայլերը կատարել դեռ 2012 թվականից։ Այսինքն հեղափոխությունը մենք սկսել ենք 2012 թվականին, շարունակել ենք 16 թվականին, այն ժամանակ, որ մենք պայքարում էինք հանրապետականի իշխանությունից ազատվելու տեղական մակարդակում, հետո երկրի մակարդակում, ասում են ժամանակ դուք չկայք, դուքը ձեր մասին չի խոսքը, այն մարդկանց, ովքեր այսօր հայտ են եկել և փորձում են ցույց տալ, որ իրենք միշտ եղել են, միշտ աշխատել են երկրի շենացման օգտին, բայց որպես կանոն մենք գիտենք, որ փորձ է արվում իրենց վերագրել են ամեն ինչ, ինչ որ արվել է մյուս կուսակցությունների կամ մյուս քաղաքական գործիչների կողմից, և ձեր աջակցությունով է, որ մենք պետք է ցույց տանք, որ լոռին կանգնած է Լուսավոր Հայաստան կուսակցության կողքին և պատրաստ է առաքելու կամ գործուղելու կամ պատգամելու նոր գործիչների, քաղաքական գործիչների, որոնք հայկական քաղաքական դաշտը կհարստացնեն։ Լուսավոր Հայաստանում պիտի զարգանա փոքր ու միջին բիզնեսը, պիտի ստեղծվեն նպաստավոր պայմաններ, որ խթան կհանդիսանան բիզնեսով զբաղվելու և օրինապահ հարկատու դառնալու։ Պատգամավորության տեխնացուներից Արկադի Խաչատրյանն է վստահեցնում. Երիտասարդությունը ոչ թե մեր ապագան է, այլ ներկան։ Վստահաբար ասում է Վանաձորի ավականու Լուսավոր Հայաստան կուսակցության խմբակցության քարտուղար Լոռիում առաջադրված երիտասարդ վարկանիշային տեխնացու Անահիտ Կարապետյանը, ընդգծելով իրավագիտակից ընտրող քաղաքացիների դերը։
Ուզում եմ խոսել առավել շատ ոչ թե մեր մասին, որովհետև այսօրերին դուք շատ եք լսում տարբեր ծրագրեր, տարբեր տեխնացիաների, այլ ուզում եմ առանձին-առանձին կարևորել ձեզ, որովհետև ոչ մի կուսակցություն, ոչ ոք առանց ձեզ չի կարող առաջ շարժվել և զարգացնել երկիրը։ Ես դահլիճում տեսնում եմ նստած թե առանձին կանանց, թե տղամարդկանց, և թե ինձ համար շատ կարևոր մի հատված երիտասարդների, և ուզում եմ կարևորել այս ամենը նրանով, որ կանայք վերջապես խորհուրդ տվողից վերենացվել որոշում կայացնողին։ Տղամարդիկ մշտապես կանգնած են թիկունքին, իսկ երիտասարդները ինքներն են համոզվել, որ իրենք ոչ թե երկրի ապագան են, այլ երկրի ներկան են, և մենք բոլորով պիտի կառուցենք մեր լուսավոր Հայաստանը։ Տեխնացուներից յուրաքանչյուրն իր ելույթում շեշտում է այս ընտրությունների կարևորությունը, բոլորին եզրափակում է Տիգրան Գրիգորյանը։ Յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր իշխանությանը։ Հերթահասնում է լուսավոր գաղափարների շուրջ բոլորին համախմբած կուսակցության հիմնադիր նախագահ Էդմոն Մարությանին։ Նա խոսում է ընտրողների շրջանում դեռևս առկա վախերից, որ արձանագրել էր Սպիտակում, և հավաստում, ցանկացած ճնշում ընտրողի քվեի հանդեպ կստանա համարժեք գնահատական։ Այս ընտրություններով երկրի քաղաքացին պիտի վճռական ոչացի ցանկացած ճնշման և կաշառվելու փաստի։ Լոռու մարզը պետք է իր ճիշտ ընտրությամբ ցույց տա, որ թալանչիները չեն կարող շատ քվեներ ստանալ այստեղ։ Ունեցել։ Քրիստը խոսեց, թե մենք ինչ ենք կարող բանաձորում իրար հետ միասին։ Մենք այնպիսի ուժի դեմ ենք դուրս եկել, որ 12 թվականին հաղթել ենք հանրապետականին և նրա կոալիցիոն գործընկերներին, որից հետո ես գնացել եմ խորհրդարան և 5 տարի աշխատել եմ, և անընդհատ մտքումս եղել, որ ես պետք է այնպիսի պատգամավոր լինեմ, որ որևէ լովեցի, որևէ վանաձորցի ինձ համար չամաչի, դրա մասին եմ Քրիստը ասում։ Այդ 5 տարվա մեջ եղել եմ մեծամասնական ընտրակարգով ընտրված ամենաակտիվ պատգամավորից։ Եկավ ժամանակը, որ այդ 5 տարվա կրտնաջան աշխատանքը պետք է գնահատվեր, մեր դեմ դուրս եկավ մի հայտարարակ զանգվածային փողաբաժանման համակարգ, մի տերրորի համակարգ, որի արդյունքում Լոռու մարզում հանրապետական կուսակցությունը տարավ 62% ձայն։ Հիմա եկել ենք երի Վանաձոր, չոր մարդիկ են տեսնում, ասում են զգուշեղ է, Լոռու մարզում հանրապետականը շատ ուժեղ աշխատում է, շատ ձայն են տանելու, բան սենց ջողով ճան, կարող է, չգիտեմ ես, ինչ անենք, լավ բան, ինչ անենք էլ, այսինքն ինչ էլի պետք է ձայն տանեն ստեղից։ Ենք այստեղ ենք մի ուղերձով, Լոռու մարզը պետք է ցույց տա, որ սկզբունքային դիրքորոշում ունի տեղի ունեցած փոփոխությունների նկատմամբ։ Այո, մենք ասում ենք, որ հեղափոխությունը ունի իր կանոնները, հեղափոխական ուժը դա առաջին ուժն է, իշխանափոխությունանով, հեղափոխությունանով ուժ դա առաջին ուժն է, բայց երկրորդ ուժը պիտի լինի լուսավոր Հայաստան կուսակցությունը, իր անցած ճանապարհով, իր ներդրումով, իր մոտեցումներով, իր սկզբունքներով, իր պրոֆեսիոնալ կադրերով, իր թիմով։ Չկա մի ոլորտ, որ մենք կադր տված լինենք և այդ ոլորտից մեկը բողոքի։ Վանաձորում 10 ավական անդամ ունենք, 10-ը ամենուր աշխատել է վանաձորցիների շահերը պաշտպանել, հայտնի մանդատակողությունից հետո, որը մինչ օրս մարսված է համարվում, որ հեղափոխություն է եղել, ասենք, վանաձորի քաղաքապետից 40 անգամ լեգիտիմություն ունեցող, ավել լեգիտիմություն ունեցող քաղաքապետեր են ամոթուց հրաժարական տվել, վանաձորի քաղաքապետը դեռ աշխատում է, մտածում է, որ ինքը բան է, այլ ժողովուրդն է իրան ընտրել, օրական ասֆալտի մեջ ադկատենանք, թալանը տանելի ուտը, սած ոչ գլուխներն են մտնում, ոչ մի բան, ցանկ չեն հասկանում, որ երկրում բանը փոխվել, բայց գիտեք երբ են իրանք հասկանալու, երբ որ դուք ձեր քվեներով ցույց տաք, որ քվեներով ցույց տաք, որ այո, բանը փոխվել, այո, փոխվել, և Լուսավոր Հայաստան կուսակցությունը գնում է Հայաստանում պետական շինարարության գործին մասնակցելու։ Հանդիպման ավարտին ջերմ ձեռքսեղմումներ, շփումներ Մարությանի հետ ու հարցեր։ Լրագրողներն էլ օգտվեցին հնարավորությունից։ Էդմոն Մարությանը վերահաստատեց խորհրդարանում երկրորդ ուժը լինելու իրենց վստահությունը։ 1.5 տարի առաջ երկտաշինքով խորհրդարան մտած և ներկայում իշխող ուժին քննադատելու հարցում կաշկանդված չեն լինելու։ Լինելու են փող զսպող ուժ, որի կարիքն ունի խորհրդարանը։ Ոչ, որովհետև մենք այլևս երբեք չենք ունենալու թալանչի իշխանություն, գող ավազակ նախարարներ, որ
այլ բառամթերք օգտագործենք քննադատելու համար եւ այն ժամանակ էլ եթե դուք ուշադիր եք եղել իմ քննադատությունը, իմ ռետորաբանությունը նույնն է եղել եւ չի փոխվել։ Իմ քաղաքական տեքստերը միշտ մնացել են քաղաքական։ Ես որևէ մեկի անձնական կյանք, անձնական դաշտ, անձնական հարաբերություններ, ընտանիք երբեք չեմ մտել իմ քննադատություններով, եղել է քաղաքական եւ այդպես քաղաքական էլ կմնա։ Ժամանակին այո, մենք համախմբվել ենք ռեժիմի դեմ, ռեժիմը չկա ելևս, հետեաբար համախմբման կարիք էլ չկա եւ կարիք կա յուրաքանչյուրս մեր գաղափարներով, մեր մոտեցումներով, մեր կադրային բանկով գնանք մեր երկրին ծառայելու։ Երկիրը կարիք ունի հակակշիռ ունենալու, փողզսպիչ քաղաքական միավոր ունենալու, որը այլ ընտրանք կլինի, որը հակակշիր կլինի եւ կլինի ինդիմադիր բևերը ապագա խորհրդանում, որը երաշխավորված է սահմանադրության ուժով 30%-ով։ Հետևաբար Լուսավոր Հայաստան կուսակցությունը չի լինելու որևէ կոալիցիայում, այլ լինելու է հենց այդ հակակշիր ուժը ապագա 7-րդ գումարման խորհրդանում։ Ցանկացած ճնշման դեպքում բոլորը գիտեն մեր գրասենյակի տեղը եւ իմ համարը, ասում է Էդմոն Մարությանը, նշելով, փնտրում ենք ճնշումներ գործադրողներին։ Մենք դաշինքը իրեն դիտարկում է իմ քայլը դաշինքի այլ ընտրանք։ Մենքը շարունակում ենք եւս իր քարոշչությունը ներկայացնել։ Մենք դաշինքը ընտրապայքարին մասնակցում է առաջինը Հայաստան կարգախոսով, լինելու է ընդդիմություն։ Դաշինքի ցուցակի առաջատար Արամ Սարգսյանի խոսքով դա չի նշանակում, որ ուրախանալու են գործող իշխանության անհաջողություններից կամ այնպես են անելու, որ գործող իշխանությունն անհաջողություն ունենա։ Այո, մենք գնում ենք ընդդիմություն լինելու, բայց մենք չենք չարախնդում Նիկոլ Փաշինյանի, ասենք, վատ արած կադրային քաղաքականությամբ, կամ տնտեսական քաղաքականությամբ բացերով։ Մենք դաշինքն առաջարկում է ժամկետային զինծառայողների փոխարեն առաջնագիծ ուղարկել 20,000 պայմանագրային զինծառայողի։ Ըստ Արամ Սարգսյանի, դրանով զինծառայողները հնարավորություն կունենան հմտություններ ձեռք բերել եւ պատրաստ լինել պատերազմական իրավիճակներին։ Յուրաքանչյուր պայմանագրային զինծառայողին վճարելով $1,000-ին համարժեք դրամով, որից $700-ին համարժեք դրամը ինքը միանշանակորեն կստանա, մնացածը կլինեն սոցապատկացումները։ Մենք դաշինքի անդամը համարում է, որ սահմանին կանգնած զինվորները պետք է ապահովված լինեն տեխնիկական ու անվտանգության միջոցներով եւ ինժեներական կառույցներով։ Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։ Ասենք ռեյտինգային ցուցակով ներկայացված պատգամավորության թեկնածուների քարոզարշավին 7 տարի մարզ ղեկավարած Արթուր Նալբանդյանը շարունակում է հանդիպել լորեցիների հետ, այս անգամ ուղությունը Հաղպատ։ Եթե վստահեք ինձ, համարեք, որ դուք լինելու եք ազգային ժողովում։ Հաղպատում հայտարարել է ազգային ժողովի աշտահերտ ընտրություններում Լոռու մարզից առաջադրված թեկնածու Լոռին 7 տարի ղեկավարած Արթուր Նալբանդյանը։ Նրա համոզմամբ այսօր Լոռեցին կանգնած է բավականին բարդ ընտրության առջև եւ պետք է կայացնել այնպիսի որոշում, որ հետագայում հնարավոր լինի պահանջներ ներկայացնել։ Բնակիչների մեծ մասի խնդիրներին եմ ծանոթ։ Հիմա սրա համար եմ ասում, որ կարելի է ծանրու թեթև անել, էլի։ Լավ, որ դեպքում ինչ կարա լինի։ Եթե ձեր ձայնը տակին յուրաք համարեք, որ դուք ընդեղ եք։ Յուրաքանչյուրից խնդրով, յուրաքանչյուրից հարցով ես ապրել եմ։ Չկասկածեք։ Մենք ինչպես ինքն ասավ, մոդիկեվը դկարանք, էլ չեն գնա Երևան, չգիտեմ որտի կամ ով այդ պատգամավորը, չգիտեմ որտի պտելի, իրանք կարանք մոդիկանանք ասենք։ Սրտացավ այս գյուղի համար։ Ես կոչ կանեմ իմ հարազատներին էլ իմ գյուղացոնցել ճիշտ ձևով պոտրանես ընտրելու գործին։ Արթուր Նալբանդյանը ուրախությամբ է արձանագրում. Լորեցին ոչ ոքի եւ ոչինչ չի մոռացել։ Այդ մասին է վկայում այն սերն ու ջերմությունը, որով քարոզարշավի ընթացքում միմյանց ընդունում ու ճանապարում են։ Ասում է, փոխադարձարգանքը, վստահությունն ու սերն են դառնալու պատգամավորական գործունեության հիմքերը։ Ամենակարևորը անկեղծ ազնիվ ջերմ, անկեղծ ասած, ինձ համար այդ ջերմությունը շատ կարևոր է, եւ երբ որ դու քո ընտրողների առջև անկեղծ ես, ազնիվ ես, շիտակ ես, բնականաբար իրենք էլ են նույն ձևով մոտենում եւ իրենց հարց ու պատասխաններից, իրենց վերաբերմունքից այդ անկեղծությունը իրականում երևում է եւ դու հասկանում ես, որ գրեթե էական բան չի փոխվել այս ամիսների ընթացքում քո անձի նկատմամբ։
Արթուր Նալբանդյանի համար ամենակարևորն այն է, որ քվյախցիկում լորեցին իր խղճի առաջ մաքուր լինի։ Կատարի կշռադատված ընտրություն։ Վստահ է, միայն այդ դեպքում հնարավոր կլինի օրենսդիր մարմնից պահանջներ ներկայացնել եւ որ կարևոր է լուծումներ ստանալ։ Ինձ համար կարևոր է, որ մարդիկ իրենց ընտրությունը կատարեն իրենց խղճի կամուք։ Ինձ համար շատ կարևոր է, որ մարդիկ նաև ընտրության գնան պատասխանատվության մեծ զգացումով։ Շատ կարևորում եմ, երբ որ մարդիկ ռեալ իրենց քվեն տալիս են կոնկրետ այն մարդուն, ում հավատում են, ում վստահում են։ Սա շատ կարևոր բան է, որ մարդիկ պետք է այս ամենը գիտակցեն, և երբ որ իրենք հավատալով, վստահելով իրենց ընտրությունը կատարում են, հետո դառնում են նաև պահանջատեր, և արդեն ում ընտրել են որպես ազգային ժողովի պատգամավոր, այդ մարդուս նաև պահանջատեր են դառնում, որը ես կասեի երկուստեք շատ կարևոր է։ Երբ որ ընտրությունից հետո դու պարտավորված ես աշխատել այնպես, ինչպես քո ընտրողը քեզ վստահելով ընտրել է, եւ այս առումով դու պետք է աշխատես հանուն քո մարզի, հանուն քո մարզի բնակչության, հանուն քո ընտրողի, եւ երբեք այդ պատասխանատվությունից հեռու չպահչել։ Այս համատեքստում Նալբանդյանը հավասարապես կարևոր է համարում, որ հասարակությունը ուշադրությամբ հետևի թեկնածուների առաջարկներին, մտածողությանը, նպատակներին, անցած ճանապարհին։ Իր մասով է պատասխանատու։ Երբեք ոչ մեկին ոչ մի հարցով հուսախապ չի արել, շարունակելու է նույն սկզբունքով, մշտապես խոստումները փոխարինելով, ձեռքբերումներով, արված գործով։ Ինձ համար շատ կարևոր է, որ յուրաքանչյուր հայ տղամարդու այս պարագայում նաև ցանկացած թեկնածուի խոսք արժեք ունենա։ Եվ երբ որ ընտրողը հասկանում է, որ իր դիմացի թեկնածուն գիտի իր խոսքի արժեքը, գիտի անկեղծանալ ընտրողների հետ, գիտի ինչ բան է ազնվությունը, բարոյականությունը, սրանք նորմեր են, որ յուրաքանչյուր մարդ պետք է պահի, և այս առումով մենք մեր խոսքի արժեքը իմանալով պետք է յուրաքանչյուրին վստահեցնենք, որ իրենք երբեք չմտահոգվեն, որ իրենց խոսքը կարող է տեղ չհասնել։ Նույնիսկ չենք թողնելու, որ նրանք ռոպե անգամ կասկածեն այդ արժեքների վրա։ Ես շատ շուտ կասեմ, որ այո, կարա, որովհետև ինքը գիտելիքներով լավ է, լիքնա, հասկացած է, աշխատած է, և սպասում ենք ամենալավը։ Ընտրություններից հետո արդեն ամեկ իր կարծիքը հայտնելով երևի թե կընտրվի արժանավույնը։ Ինքը այս ընտրություններում հաղթի ու դառնա մեր պատգամավորը։ Առաջին քվյաթերթիկում 7-րդ համարի դակ հանդես եկող Նալբանդյանը հաղպատից հեռանում է գյուղի փոքրիկների գլուխը շոյելով ու վստահեցնելով. իր համար կարևոր է այս երեխաների ապագան, ոչ թե առօրեական շահեր ու կեղծ օրակարգեր։ Իմ քայլը դաշինքի ռետինգային թեկնածու Արամ Խաչատրյանը ևս շարունակում է իր քարոզարշավը։ Ազգային ժողովի արտահերտությունների լորիում Իմ քայլը դաշինքի ռեյտինգային թեկնածու Արամ Խաչատյանը շարունակում է իր նախընտրական քարոզարշավը։ Այս անգամ պատգամավորի թեկնածուն հանդիպել է Վանաձորի բազում թաղամասի բնակիչներին, որոնց հետ քննարկել է վերջիններիս խնդիրները և դրանց լուծման հնարավոր ուղիները։ Մենք խոստացել ենք ձեզ, որ եթե ժողովուրդը իր կամքը արտահայտի, մենք կապահովենք Սերժ Սարգսյանի և իր թիմի հեռացումը, և այդ խոստումը մենք իրականացրել ենք։ Մենք խոստացել էինք, որ նախկին բարքերը չեն կրկրվելու ընտրությունների ժամանակ, նախկին պրակտիկան։ Եվ թիմ ընտրությունների ժամանակ մենք ձեզ խոստացել ենք, և դա կյանքի ենք կոչել։ Երևանի ընտրությունները և մյուս համայնքներում այդ ընտրությունները անցել են բացառապես ժողովրդի կամ արտահայտությամբ։ Մենք խոստացել էինք, որ Հայաստանում չպիտի լինի կոռուպցիա, Հայաստանում այսօր չկա կոռուպցիա։ Հիմա դուք կարող ունի ժամանակ, թե դա ինչպես է, որ կոռուպցիա չկա։ Քարոզարշավի ընթացքում Արամ Խաչատյանը այցելել է նաև Ստեփանավանի տարածաշրջանի մի շարք գյուղական համայնքներ, որտեղ բնակիչներին ներկայացրել է դաշինքի առաջարկած ծրագիրը, տեղում ծանոթացել է նաև բնակիչների խնդիրներին։
Համայնքներում հիմնականում նույն խնդիրներն են՝ գազաֆիկացման, ջրագծերի, ոռոգման ջրերի, ասֆալտապատման, լուսավորության, հիմնականում այս խնդիրներն են գյուղական համայնքներում, որը իհարկե կուտակվել են այս տարիների ընթացքում, բայց մենք մեր ծրագրում ներառել ենք այդ, մենք որ խոսում ենք տնտեսական հեղափոխության մասին, մենք ձեր թույլ տվության ներկայացնեմ նաև մեր ծրագրի հիմնական դրույթները. Այդ նպատակին հասնելու համար մենք առաջ ժողովրդի դատին ենք ներկայացնում 5 կետ. Առաջինը դա Արցախի անվտանգությունն է, երկրորդը օրենքի գերակայությունը, երրորդը բյուջեի արդյունավետ ծախսումը, այսինքն մենք նաև պիտի գումարները ուղենք այդ խնդիրները, քիչ առաջ ես իմ խոսքի մեջ որ նշեցի, այդ խնդիրները լուծելու համար, երրորդը բարեկեցության ապահովումը եւ աշխատատեղերի եւ ներդրումների խրախուսումը, այսինքն որ մարդիկ կարողանան հնարավորություն ունենան ստեղծեն աշխատատեղեր եւ դրանով երկրի տնտեսությունը ավելի կզարգանա, եւ եթե երկրի տնտեսությունը զարգանա, այն խնդիրները, որ հիմա մենք ունենք, դրանք ժամանակի ընթացքում կլուծվեն։ Մելասամյունես կանոս պարված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում հաջողություն։